պիտի նշել դրա անհրաժեշտությունը, հենց դրանից էլ բախվում են քայլերը, որովհետև մենք օրակարգ ենք հստակ ներկայացրել, գնահատական ենք տվել մոտավորապես 1 տարվա գործունեությանը եւ լիարժեք ասել ենք ինչն է մեզ համար գոհացնող, ինչը գոհացնող չի։ Եվ սա ներկայացրել ենք հրապարակային մեր ժողովրդին։ Եվ կարծում եմ բնական է, որ ակնկալել է պետք, որ սրանից հետո պետք է հետևեն նաև համատեղ քննարկումներ, որտեղ այդ նույն հայտարարության մեջ մենք նաև ոչ ենք անում մեր գործընկեր հանրապետական կուսակցությանը, քանի դեռ ժամանակ ունենք 1 տարին լրանալու հետ կապված, եւ այս նոր համակարգը, որ պետք է հիմնադրվի դրա հետ կապված, ճիշտ կլինի, որ ամբողջական կոալիցիան նույնպես հանդես գա գնահատմամբ, կոալիցիոն հուշագրի կատարման ընթացքի եւ ընդհանրապես մեր կատարածների հետ կապված եւ անելիքների խնդիրներով։ Այսինքն սա կարծում եմ այն գլխավոր ելակետն է, որից պետք է բխեն լայնածավալ գործողություններ, որոնք մենք նշել ենք, այդ այն հարցերն են, որոնք մեր թափը թուլացնում են։ Եվ մենք շատ լավ հասկանում ենք, որ այն ակնկալիքները, որոնք դրական մենք պետք է առաջացնեինք, եթե այն տեմպերը չհամապատասխանեն մեր պատկերացրած բարեփոխումների ընթացքի խորությանը եւ մասշտաբային իրականացմանը, ժողովրդի մոտ այդ ակնկալիքները չեն ձևավորվի դրական։ Եվ սա մեր գործն է։ Մենք ասել ենք ինչից են գող, ինչից են դժգոհ, շատ հստակ ենք ասել։ Մենք երբ որ քննարկումներ ենք ունենում տարբեր ձևաչափերով ընտրական օրենսգրքի, հանրապետականները ժամանակ այսպես ասած ատամներով պահեցին ռեյտինգային ընտրակարգը։ Հիմա երբ որ այդ ընդունված է արդեն ամեն ինչ անցյալում է, ինչու պիտի զիջեն։ Նախ ես ուզում եմ ձեզ տեղեկացնեմ, այսինքն թարմացնեմ հիշողությունը։ Որոշ քաղաքական գործիչների առաջարկին ձեր մասին չփոսքը։ Որ երբ որ այս բոլոր քննարկումները գնում էին, հանրապես ընտրական օրենսգրքի փոփոխության հետ կապված, առաջամարտիկը միշտ եղել է դաշնակցությունը կապված համամասնական ընտրակարգի անցնելու խնդրի հետ։ Եվ սրանով նախ մենք սկսեցինք, ձևավորվեց քարիակ եւ այլ եւ այլ, այս բոլորը հիշում եք։ Մենք երբեք չենք հրաժարվել մեր մոտեցումներից, բայց տուրք տալով նրան, որ պետք է ի վերջո ձևավորվի համախոհություն, մենք երբ որ 4+4+4 ֆորմատով աշխատում էինք, ասացինք, որ մենք հանուն համախոհության համաձայն ենք այս տարբերակին, բայց ռեյտինգային այս ձևը, որը առաջարկվում է, մեր համար անընդունելի է։ Եվ մենք առաջի պահից սրա մասին նաև ներկայացրել ենք մեր դիրքորոշումը մեր գործընկերոջը կոալիցիոն հանրապետական կուսակցության, այսինքն իրենց համար զարմանալի չի, որ մենք դեմ ենք այս գործող կարգին։ Հարցը հետևյալին է վերաբերում. անցում կատարել ինչպիսի կարգի, այստեղ է, որ խնդիրները տարբեր են, եւ մենք կոալիցիոն հուշագրում շատ հստակ ամրագրել ենք նաեւ դա, որտեղ այդ գալիս է մեր գնահատումից կոալիցիոն հուշագրի, որտեղ գրված է, որ մենք պետք է շարունակենք միասին, կոալիցիան դա պետք է անի, կատարելագործի ընտրական օրենսգիրքը, բարեփոխի այդ ընտրական օրենսգիրքը, որի մեջ մենք ունենք իսկապես խնդիր մեր հանրապետական գործընկերոջ հետ։ Իրենք առայժմ այս ռեյտինգային համակարգը ուզում են պահպանել, մենք սրան դեմ ենք։ Եվ մենք անցած փորձը նաև ընտրությունների մատնանշելով ասում ենք, բացի այն բոլոր քննադատությունները, որ հնչել են ռեյտինգայինի հետ կապված, որ այս գործող կարգն է, մենք ասում ենք, սա դասականի չշեղում է։ Համամասնական ընտրակարգը, եթե ռեյտինգային տարբերակն է ընդունում, որը բաց ցանկերով քվեարկությունն է ենթադրում, ռեյտինգը պետք է վերաբերի անձանց, ոչ թե տարածքների։ Մեր մոտ տեղի ունենում սկզբից տարածքների ռեյտինգավորում, հետո նրա մեջ բաշխում մանդատները ըստ տարածքների ձեռքբերած ձայների, որը առաջացնում են այնպիսի անարդարություն, ինչպիսի դուք այսօր կարող եք տեսնել նույն օրինակի համար կուսակցության մեջ։ Մեկը կարող է ստանալ 5-6 անգամ ավելի պակաս ձայն, բայց մանդատ ստանա, իսկ այն մյուսը այդքան ձեն ավել ստացած մանդատից զրկվի։ Սա անարդար է։ Իսկ երբ որ լինի մեր պատկերացրած ռեյտինգավորումը անձանց, այսինքն բաց ցանկով ռեյտինգավորում կատարվի, ժողովուրդը ինքը կորոշի, եթե ստացել է տվյալ կուսակցությունը 10 մանդատ, այդ 10 մանդատը հատկապես ում պետք է գնա ըստ իր ունեցած անձնական ռեյտինգի։ Հայտականային դա ձեռնտու չէ, իրենք ուզում են իրենց մարդկանց բերել։ Ես այդ ամեն ինչը շատ լավ հասկանալով եմ ասում, որ մենք այն ժամանակ էլ ասեցի, այս առաջի փուլում սրան գնացինք, բայց հաջորդ ընտրությունները մենք պետք է գնալով ավելի ու ավելի կատարելագործենք եւ չշեղվենք դասական պատկերացումներից համամասնական ընտրակարգի հետ կապված։ Երկու տարբերակներ կան, երկու տարբերակների մեջ պետք է լիարժեք տեղավորվենք՝ բաց ցանկեր եւ փակ ցանկեր։ Հիմա մենք էլի ռեյտինգին համաձայն ենք, բայց այդ ռեյտինգը պետք է որոշի ամբողջ հանրապետությունով մեկ։